Եթերում ապդեյթ լրատվականն է, բարի երեկո։ Եվ այսպես վարչապետն ընդունել է Եվրահանձնաժողովի ընդլայնման և Արևելյան հարևանության հարցերի գլխավոր տնօրինության ղեկավար Գերտ Յան Կուպանի գլխավորած պատվիրակությանը։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների զարգացումը, ընդգծել կառավարության հանձնառությունը խորացնելու և ընդլայնելու գործակցությունը բոլոր ուղղություններով։ Գերտ Յան Կուպանը բարձր է գնահատել գործընկերության հարաբերությունները, ընդգծելով, որ Եվրամիությունը դիտարկում է Հայաստանը որպես վստահելի և արժանահավատ գործընկեր։ Նա դրական է գնահատել վերջերս ազգային ժողովի կողմից ընդունված Եվրոպական միությանը Հայաստանի Հանրապետությանը անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքին, նշելով, որ դա կարևոր ուղերձ է, որը վկայում է Հայաստանի եվրոպական ընտրության անկեղծության և հետևողականության մասին։ Կողմերը քննարկել են նաև տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը վերաբերող խնդիրներ, մասնավորապես Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացին առնչվող հարցեր։ Վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի վերաբերյալ նամակը քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը ստացել է, բայց չի արձագանքել։ Լրագրողների հետ զրույցում Եղոյանն ասել է, որ տարիներ շարունակ քաղաքացիներն իրեն նամակներ են գրում, որոնք ավելի անկարևոր չեն, քան Էդգար Ղազարյանինը։ Դա պարզապես ձեր օրակարգում է, ասել է պատգամավորն ու հարցրել, արդյոք reality show են անում։ Impeachment-ը վարչապետի։ Նամակը ստացել եք, Էդգար Ղազարյանը։ Լավ չի, իջեք, դες լավ չի, իջեք բանում։ Գնում ենք ընդդեմ։ Լավ, եկեք բաների մոտ հանգիստ։ Ոչ, որովհետև սա շոու չի, սա լրատվության կարիք կա, հլով ժողովուրդը չի խորցոքվում։ Հիմա դուք ստացել եք։ Չհասկացաք ինչ եմ ասում։ Իհարկե դուք գիտեք այդ հարցի պատասխան, ինչ եք այդ հարցը տալիս։ Որտեվ բոլոր 107 պատգամավորներին ուղարկվել է, չեմ արձագանքել։ Որևէ ձևով Կքննարկեք այդ որ ձեզ ուղղվել է նամակը, ինչ է։ Մենք հիմա դուք հիմա reality show եք կազմակերպում, թե ինչի մասին եք խոսում։ Այսինքն քաղաքացին նամակ է գրել պատգամավոր։ Այդ նամակի ճակատագիրը չհասկանաք, ինչ է կարևորը։ 4 տարիից 6 տարիից քաղաքացիներ նամակներ են գրում։ Ո՞ր մեկի մասին եք հարցնում։ Ձեզ թվում է մյուս քաղաքացիները ավելի անկարևոր հարցեր են բարձրացնում։ Ոչ, պարզապես դա ձեր օրակարգում է այսօր։ Հա։ Պարոն Եղոյան, երբ կարծում եք վարչապետին։ Չէ, ես չի որ այս թեմայից խուսափում, ուղղակի եթե շոուի կարիք ունեք, ինչպես։ երբ տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանը նման նախաձեռնությամբ էր հանդես գալիս, չունենալով խորհրդարանական մեծամասնություն, շոու էր անում։ Նիկոլ Փաշինյանը շոու չէր անում։ Որովհետև գործողության շոուն ինքը ոչ թե գործողության ֆիզիկական, տեխնիկական կողմն է, այլ դրա քաղաքական կոնտեքստը։ Քաղաքական կոնտեքստից կախված է գործողությունը կարելի որակել կամ շոու, կամ քաղաքական գործընթաց, նույն գործընթացը տարբեր քաղաքական կոնտեքստներում կարող է մի դեպքում լինել շոու, այսպես դիտումների եւ այլի համար, մյուս դեպքում կարող է լինել քաղաքական գործընթաց։ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանը լրագրողների հետ զրույցում արձագանքել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի հայտարարություններին իր գույքի ծագման վերաբերյալ։ Թովմասյանն ասել է, որ առաջիկայում էլ պատրաստվում է գնել 4-րդ բնակարանը եկամտահարկի օրենքից օգտվելով։ Պետք լինի 5-րդն էլ կգնի։ Հիմա ես ուզում եմ Հայկ Կոնջորյանին, Նիկոլ Փաշինյանին եւ մյուսներին հայտարարել, որ ես Ժողովուրդ օրաթերթի հիմնադիրս, այո, ունեմ բնակարաններ, որից մեկը Ժողովուրդ օրաթերթի խմբագրությունն է, ես ունեմ 2 բնակարան, որը իմն է եղել մինչև իմ ամուսնանալը, ամուսնանալուց հետո ամուսնուս հետ մենք գնել ենք եւս 1 բնակարան։ Եվ առաջիկա 3-ն ունեմ։ Առաջիկայում պատրաստում եմ գնել 4-րդն Արեգ ջան, եկամտահարկից օգտվելով, ինչպես բոլորը։ Եվ դա հատուկ Նիկոլ Փաշինյանը թող իմանա եւ իր թիմակիցները, որ 4-րդ բնակարանն եմ գնելու։ Պետք լինի 5-ն էլ կառնեմ, որովհետեւ ես իմ հայրենիքում եմ պատկերացնում հետագա կյանքը եւ ես ուզում եմ իմ երեխաները ունենան ապագա։ Հա, 3 բնակարան, որից մեկը Ժողովուրդ օրաթերթի խմբագրությունն է, 2-ն էլ Երևանում են եւ մենք դրանք օգտագործում ենք եւ լավ ենք անում։ Մյուսն էլ մինչեւ ամուսնանալն եմ ես ունեցել, այո, իդեպ բոլոր բնակարանները գնել եմ, բոլոր բնակարանները հասկացա հարցը, բոլոր բնակարանները ձեռք եմ բերել հիպոթեկով, ամեն բնակարանի համար վճարելով 10 եւ ավել տարիներ եւ վերջին հիպոթեկը դեռ 38 միլիոն դրամ ունեմ վճարելու առաջիկա 15 տարում, այնպես որ կարող են հանգիստ լինել։
Ինչպես արդեն գիտեք, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանն ազգային ժողովում ներկայացրել է, թե գլխավոր դատախազությունն ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցով ինչ է պահանջում բռնագանձել Ռոբերտ Քոչարյանից եւ նրա հետ փոխկապակցված անձանցից։ Իսկ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի էջում հրապարակել էր արդեն ավանդական հատիկ առ հատիկ շարքի հերթական նորությունը։ Թեմային Լոս Անջելեսից հետևել է Ռաֆայել Մնացականյանը։ Ռաֆայել, խնդրեմ։ Շնորհակալություն, բարև ձեզ բարեկամներ։ Պետությունից գողանալու, այսպես ասած, ալան-թալանի թեման ժամանակ առ ժամանակ քաղաքական լեզվակռվի շարժառիթ է հանդիսանում։ Եթե չասեմ պոպուլիստական, ապա գոնե բոցավառ ելույթների պակաս գոնե այս թեմայով մենք չունենք։ Ճիշտ հասկացեք, ես ոչ թե ճոր կասկածի տակ եմ դնում Հայաստանը թալանելու հարցը կամ նսերմացնում եմ հմուտ թալանչիների վաստակը, ոչ, պարզապես բարձրագույն ամբիոններից ալան-թալանի արդյունքների մասին խոսելուց հետո, մանավանդ որոշակի բարձր տոների մեջ ես հարց եմ բարձրաձայնում։ Տղեկ, ում վրա եք մունատ գալիս։ Լսեք, որ գյուղ գնում մտնում եմ, ես արդեն չեմ կարում։ Ասում են այդ Քոչարյանը խի ազատության մեջ, այդ Սերժ Սարգսյանը խի ազատության մեջ, դրանք խի են ազատության մեջ։ Ինձ արդեն, չգիտեմ, արդեն վախենով եմ գյուղ մտնում, ասում են կարող է նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, ես այս շաբաթներով, շաբաթ կիրակի, ես չեմ հասկանում այս ֆենոմեն, ասում եմ Ժողովուրդ ջան, դե ասֆալտ են կարել, դե դպրոց են կառուցել, դե մանկապարտեզ, դե պրոբլեմ կա, այնտեղ ջուրը, այնտեղ անվորա կա, այն, ասում են մի ծրի, Ռոբերտ Քոչարյանը ինչի է ազատության մեջ, չասեմ, չեն ասում Ռոբերտ Քոչարյանը, չեմ ասում ինչ են ասում, ասում են Սերժ Սարգսյանը ինչի է ազատության մեջ։ Են մեկը ինչի այլ են անուններ տալիս։ Դե, այո, անուններ տալիս են, որովհետև ժամանակին անուններ են հնչել մեղադրականով։ Հասկանում եք, որ դրվագների մասն եմ խոսում, պետք է հասկանանք մի շատ պարզ ճշմարտություն։ Այն ինչ տեղի ունեցավ 2018 թվականին եւ դրանից հետո, դա առաջին հերթին հենց ձեր նշած մարդկանց պատասխանատվության ենթարկելու համար էր։ Տարիներով տարբեր հարթակներից հնչել են մեղադրականներ, թալանեցին, տարան, կողոպտեցին, մսխեցին, կեղեքեցին, թալանեցին, ինչ է, խաբեցին, բա ասում էիք պողպատի մանդատ, թավիշի ավարտ, տվեք մեզ պողպատը, տվեցին, բա ինչ եղավ հետո։ Մենք բռնող չենք, ժողովուրդ, քաղաքական իշխանությունը բռնող չի։ Մենք պետք է պահանջենք իրավապահ դատա իրավական համակարգից լինել համապատասխան իրավական պետությանը դատա իրավական համակարգ։ Իրավականը, իրոք, շատ լավ է, իրավականը ինչ-խոս գովելի է, բայց ինչպես փորձն է ցույց տալիս, այս առնվազն 7 տարվա մեջ մենք ինչ-որ առանձնակի հաջողություններ չեն գրանցել այս բնագավառում։ Իհարկե արդարության համար ես պետք է նշեմ, որ այո, ինչպես գիտեք, տիկին Վարդապետյանն էլ, պարոն վարչապետն էլ հաճախ գրառումներով են հանդես գալիս, վերջերս պարոն Փաշինյանը Facebook-յան հրապարակումների մեջ հերթական անգամ օգտագործեց հատիկ առ հատիկ հեշթեգը, որը ներկայացնում է Հայաստանի Հանրապետությանը վերադարձված այս կամ այն գույքը, որը ենթադրաբար կամ արդեն փաստացի ապօրինաբար է վաստակվել։ Իհարկե հրապարակումներ են լինում նաև նրա մասին, որ հաշտություն է եղել կողմերի միջև, ինչ որ բան են վերադարձել պետության եւ այսպիսով պատասխանատվության չեն ենթարկվել։ Տիկին Վարդապետյանն էլ ազգային ժողովի ամբիոնից ներկայացրեց տվյալներ, որոնք ընկերներ մեղմ ասած թախից են առաջացնում։ Պատասխանողներ Ռոբերտ եւ Բելլա Քոչարյաններից, Սեթրակ Քոչարյանից եւ Զարուհի Բադալյանից, Լևոն եւ Սիրանուշ Քոչարյաններից, Գանե Քոչարյանից եւ Վիգեն Չատինյանից, Հօգուտ Հայաստանի Հանրապետության դատախազությունը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման հայցով պահանջում է բռնագանձել 22 անշարժ գույք, 2 գույքի գնման իրավունք, ավելի քան $3 միլիոն, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան $1.4 միլիոն չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, իրավաբանական անձանցից են Nairi Insurance, Toyota Երևան ընկերությունը, Target Group-ը եւ մի շարք այլ ընկերություններ, ավելի քան $4 միլիոն, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն ռուբլիի եւ շուրջ 590,000 եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, 2 տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան
20 միլիարդ դրամ։ Սա ընդհանուր այս պահին դատարանում գտնվող հայցագինն է Ռոբերտ Քոչարյանի եւ նրա հետ փոխկապակցված անձանց մասով։ Բարեկամներ, կրկին, այն որ մեր բոլորի հայրենիքը, այս մի բուր երկիրը մեղմ ասած թալանվել է, այն որ առանձնապես աշխատանքի կամ գոնե արդար աշխատանքով աչքի չընկնող մարդիկ միլիարդատերեր են դարձել, հսկայական կարողություններ են դիզել Հայաստանում եւ դրա սահմաններից դուրս, դա համենայն դեպս շարքային հայ մարդը թեպետ իրավական գնահատականներ տալու իրավունք չունի, բայց գոնե ներքուստ ինքը չի կասկածում։ Բայց երբ խոսքը գնում է պատասխանատվության ենթարկելու մասին, հատկապես ձեզ ծանոթ խոշոր խաղացողների մասին է խոսքը, ես անունների եթերում չեմ ուզում տալ, այդտեղ է, որ հռետորաբանությունը կտրուկ փոխվում է եւ հետաձգվում է, այս դատը հետաձգվում են, մենք տեսնում ենք անգամ ցինիկ վերաբերմունքներ դատարանում եւ այսպես շարունակ։ Ու այս պատմության մեջ, հարգելի բարեկամներ, ցավալի է նաեւ այն փաստը, որ իրավական իմպոտենցիան շարունակվում է։ Տարիներով հետաձգվող գործերը, ցինիկ վերաբերմունքը դատարանում եւ ոչ միայն, պողպատի մանդատը, Թավիշի ավարտը, իրավական եւ ուժային կադրերի անդադար փոփոխությունները, դժգոհ ենք սրանից, դժգոհ ենք դրանից, լավ չի աշխատում սանը եւ այսպես շարունակ, ու որպես կանոն ընդդիմադիր դաշտից հեգնանք ու հեգնանք։ Դե բնականաբար, ես այսպես եմ առաջարկում, թեպետ հրապարակումներում խոսել եմ սրա մասին, կամ մարդկանց ում հասցեին հնչում են մեղադրականներ, պետք է հստակ գնահատական տրվի իրավական, կամ պետք է արդարացվի։ Չի կարող տարիներ շարունակով մեղադրական եզրակացությամբ գնան։ 2021-ին, հարգելի բարեկամներ, դուք մեր ժողովրդից, վիրավորված ինքնասիրությամբ ժողովրդից, խնդրեցիք պողպատյա մանդատ, եւ ժողովուրդը տվեց այն ձեզ։ 2026 թվականը սարերի ետևում չէ, հետաքրքիր է, այս անգամ ինչ եք ուզելու ժողովրդից, մտածեք այդ ուղղությամբ։ Շարունակենք մեկ ցավալի լուր մայիսի 13-ին ժամը 10:30-ի սահմաններում չպարզված հանգամանքներում հոսանքահարման հետևանքով մահացել է Պաշտպանության նախարարության N զորամասի զինծառայող Կարեն Էդգարի Ավետիսյանը։ Դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընթանում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը վշտակցում եւ զորակցություն է հայտնում զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին եւ ծառայեկիցներին։ Պաշտպանության նախարարը Բերլինում մասնակցել է ՄԱԿ-ի խաղաղապահության նախարարական հանդիպման բացման արարողությանը։ Հանդիպման ընթացքում մասնակից երկրների ներկայացուցիչները քննարկելու են ՄԱԿ-ի խաղաղապահության առկա մարտահրավերները եւ դրանց հաղթահարման նպատակով նախատեսվող խաղաղապահության գործընթացի բարեփոխման առաջնահերթությունները։ Նախարարական հանդիպման մասնակիցները կներկայացնեն ՄԱԿ-ի շրջանակում միջազգային կայունության եւ անվտանգության ապահովման ուղղված հանձնառությունները։ Ավելի ուշ Սուրեն Պապիկյանը հանդիպել է Միացյալ Թագավորության զինված ուժերի նախարար Լյուկ Փոլարդի հետ։ Քննարկվել են պաշտպանության բնագավառում Հայաստան-Միացյալ Թագավորություն գործակցության հիմնական ուղղություններն ու դրանց զարգացման հեռանկարները։ Պատրաստակամություն են հայտնել գործակցությանը նոր թափ հաղորդել երկու երկրներում պաշտպանության հարցերով կցորդներ նշանակելով։ Արտաքին գործերի նախարարն աշխատանքային այցով Լյուքսեմբուրգում է։ Արարատ Միրզոյանը կմասնակցի Եվրոպայի խորհրդի 134-րդ նախարարական նստաշրջանին։ Ծրագրված են նաև երկկողմ հանդիպումներ Եվրոպայի խորհրդի պաշտոնյաների եւ այլ երկրների գործընկերների հետ։ Պետեկամուտների կոմիտեն բացահայտել է շուրջ 3 միլիարդ դրամի ստվերային շրջանառության դեպք։ Մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում օրերս բացահայտել է շուրջ 3 միլիարդ դրամի ստվերային շրջանառության դեպք։ Մասնավորապես, պետքետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչություն օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Երևան քաղաքում գործող հագուստի, աքսեսուարների արտադրությամբ ու վաճառքով զբաղվող երկու տնտեսվարող դեր հայտարարագրում են իրացման շրջանառությունը, իրացնում են նույնատիպ տնտեսական գործունեություն, գործում են համաձայնեցված եւ ունեն բարեկամական կապ։ Այս տնտեսվարողները արտադրել են նաև զինվորական համազգեստի նմանվող հագուստներ, որոնք ըստ ձեռք բերված նախնական տվյալների վաճառվել են հիմնականում որսորդական խանութներին։ Համակողմանի եւ մեծածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված տվյալները հաստատվել են։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակում պարզվել է, որ այս տնտեսվարողները 2020-ից 24 թվականների ընթացքում թաքցրել են շուրջ
3 միլիարդ դրամի իրացման շրջանառություն։ Կատարվել է պատճառված վնասի նախնական հաշվարկ, ըստ որի պետությանը պատճառվել է շուրջ 900 միլիոն դրամի վնաս։ Առանձնապես խոշոր չափերով հարկեր չվճարելու առերևույթ հանցագործության հատկանիշներով ՊԵԿ հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը հաղորդում է ներկայացել քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Պետական եկամուտների կոմիտեն շարունակելու է հետևողական պայքարը հարկային կարգապահության խախտումները բացահայտելու ուղղությամբ, այսպես նաև պաշտպանելով օրինական բիզնեսի շահերը։ Կոնյակագործներն ու բեռնափոխադրողները բողոքի ակցիա են անցկացրել Վրաստանի դեսպանատան դիմաց հանդիպում պահանջել դեսպանի հետ։ Հարցնում են ինչու են Ռուսաստան կամ Մերձբալթյան երկրներ արտահանվող ալկոհոլային խմիչքները հիմնականում կոնյակը տարանցիկ երկրում Վրաստանում ստուգումների ենթարկում։ Ինչ իմաստ կա բեռնատարներն օրերով կամ շաբաթներով պահելու, փորձաքննության ուղարկելու, եթե խմիչքը Վրաստանում չի վաճառվելու։ Դեսպանատան ներկայացուցիչը դուրս է եկել խնդրել ցուցակ ներկայացնել, թե որ ընկերություններն են հավաքված։ Երկու շաբաթ առաջ են դիմել էկոնոմիկայի նախարարություն, բայց ալկոհոլային խմիչքով բեռնված իրենց մեքենաները դեռ տարանցիկ Վրաստանում շաբաթներ, մի քանիսն էլ ամսից ավելին կանգնած են։ Ավելի ուշ ակցիայի մասնակիցները հանդիպել են դեսպանի հետ, խոստացել են, որ մոտ ժամանակներս կլինի 10 րոպեից թե 2 օրից պաշտոնական Թբիլիսին հայտարարություն կանի, հստակ ժամկետներ չեն հայտնել, թե ինչ հայտարարություն կլինի, ոչ ոք չգիտի։ Դեսպանն ասել է, որ դիմել են պաշտոնական Թբիլիսին եւ սպասում են պատասխանի։ Վրաստանում փորձել են կապ հաստատել Հայաստանի դեսպանության հետ Վրաստանում։ Մեր դեսպան։ Այո, ես անձամբ ինքս զանգել եմ, փորձել եմ ներկայացնել իրավիճակը, ստեղծված իրավիճակը, ակնկալելով պարզաբանումներ, ակնկալելով լսել պատճառաբանումներ։ Իհարկե նրանք ասացին ընդհանրապես, որ նույնիսկ իրենք տեղեկացված չեն, դե արդեն հիմա տեղեկացված են։ Դա որովհետև բխում է ոչ թե միայն Պրոշանի կոնյակի գործարանի շահերից, դա բխում է ողջ ազգի շահերից, որովհետև արտահանելով ապրանքը դա ոչ միայն գործարանին է օգուտ բերում, այլ ամբողջ ազգին։ Այսօր եւս մեկ ակցիա է անցկացվել բանկային խարդախություններից տուժած քաղաքացիները դարձյալ կենտրոնական բանկի շենքի դիմաց էին։ Ակցիայի մասնակիցների ասելով կենտրոնական բանկի նախագահի խոսքը, թե քաղաքացիների նկատմամբ չեղարկվել են ապօրինի վարկային պարտավորությունները, ցավոք չի համապատասխանում իրականությանը։ Ոչ մի տուժած քաղաքացու վարկային գիծ չի դադարեցվել։ Նրանց պարտավորությունները մինչև այսօր պահպանվում են։ Տուժած քաղաքացիների թիվը գերազանցում է 10,000-ը, իսկ բանկերը շարունակում են նրանց նկատմամբ ներկայացնել ապօրինի պահանջներ։ Ինչու՞մն է բանկերի մեղքը, եթե քաղաքացիները տվել են անձնական տվյալներ։ Ուրեմն գրված օրենքների շրջանակներում եւ ընդհանրապես քաղաքացու անձնական տվյալները ուղիղ համեմատական են քաղաքացու իրավունքների պաշտպանության հետ։ Քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը եւ քաղաքացիների անձնական տվյալների պաշտպանությունը, այո, ես ընդունում եմ։ Ցանկալի է, որ քաղաքացին լինի այնքան ինքնուրույն եւ քաղաքացին լինի այնքան կայացած, որ ինքնուրույնաբար կարողանա պաշտպանել եւ իր իրավունքները եւ իր անձնական տվյալները, հա, բայց դա որպես պարտականություն, քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը որպես պարտականություն դրված է պետական մարմինների վրա։ Եվ այդպիսով նաև քաղաքացիների անձնական տվյալների ոչ միայն գաղտնիությունը, այստեղ խնդրում եմ ուշադիր եղեք, ոչ միայն գաղտնիությունը, այլ նաև այդ տվյալների պաշտպանությունը դա բանկերի պարտականության տիրույթում է եւ պետական մարմինների պարտականության տիրույթում է։ Նույն ժամանակաշրջանում ես դիմում եմ բանկ եւ ոստիկանություն եւ գործը գտնվում է քննչականում։ Մենք ասում ենք, որ սա արեցնել հաշվի համարը։ Մենք ցույց ենք տալիս, որ ում է փոխանցվել այդ վարկը։ Ինչի իրանք չեն ասեցնում այդ հաշվի համարը։ Ոմն Անաստասիա Բադալյանը, ես չգիտեմ ինչքանով է դա կեղծ է, թե իրական է, համենայն դեպս իրենք չեն սարեցնում։ Դրանից ինչ մենք եզրակացնենք։ Եկեք ես չբարձրաձայնեմ ինչ եզրակացնենք, բայց եզրակացությունները ակնհայտ է, ինչի չեն սարեցնում այդ հաշվի համարները։ Հիմա կոնկրետ մեկ այլ քաղաքացի ունենք, որը նորից փոխանցվել է այդ նույն հաշվի համարին վարկը։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ միջազգային դրահոսին։
ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեկնարկել է նախագահության երկրորդ ժամկետի իր առաջին խոշոր միջազգային ուղևորությունը, որի ընթացքում նա կայցելի Մերձավոր Արևելքի մի քանի երկիր։ Մայիսի 13-ին Դոնալդ Թրամփը ժամանել է Սաուդյան Արաբիա։ Ռիադում նրան դիմավորել է գահաժառանգ արքայազն Մուհամմեդ բին Սալման Ալ Սաուդը։ Ամերիկյան պատվիրակության կազմում են պետքարտուղար Մարկո Ռուբիոն, պաշտպանության նախարար Բիթ Հեքսեթը, առևտրի նախարար Հովարդ Լուտնիկը, էներգետիկայի նախարար Քրիս Ռայթը։ Այս շաբաթ Թրամփը նաև կայցելի Կատար եւ Արաբական Միացյալ Էմիրություններ։ Արաբական Միացյալ Էմիրություններ մեկնելու նախաշեմին Վաշինգտոնը հայտարարել է այդ երկրին ավելի քան 1.4 միլիարդ դոլարի զենք վաճառելու մասին։ ԱՄՆ պետքարտուղարությունը հայտարարել է Իրանի դեմ պատժամիջոցների ընդլայնման մասին, չնայած իրանական միջուկային խնդրի շուրջ Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև շարունակվող անուղղակի բանակցություններին։ Նոր պատժամիջոցների մասին հայտարարություն է տարածել ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Պետքարտուղարությունը պատժամիջոցներ է կիրառում Իրանի 3 քաղաքացիների եւ 1 իրանական կազմակերպության նկատմամբ, ասվում է ԱՄՆ պետքարտուղարի հայտարարությունում։ Նշվում է, որ բոլոր նրանք, ովքեր հայտնվել են պատժամիջոցների տակ, զբաղվում են այնպիսի գործունեությամբ, որը նպաստում է կամ վտանգ կա, որ նյութապես կնպաստի զանգվածային ոչնչացման զենքի տարածմանը։ Ըստ Ռուբիոյի ԱՄՆ-ն մտադիր է կիրառել պատժամիջոցներ, որպեսզի Իրանը երբեք չկարողանա միջուկային զենք ձեռք բերել։ Ավելի վաղ Իրանի արտգործնախարար Աբաս Արաղչին հայտարարել էր, որ Իրանի միջուկային խնդրի շուրջ Մասկատում կայացած վերջին բանակցություններում ԱՄՆ-ի հետ ձեռք է բերվել որոշակի փոխըմբռնում։ Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչին եւ Արաբական Միացյալ Էմիրությունների արտաքին գործերի նախարար Շեյխ Աբդալլա բին Զայեդ Ալ Նահյանը Աբու Դաբիում քննարկել են երկկողմ հարաբերությունների եւ տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ հարցեր։ Նրանք նաեւ ընդգծել են երկու երկրների միջև ավելի մեծ համագործակցության եւ համակարգման անհրաժեշտությունը տարածաշրջանային անվտանգության եւ կայունության ամրապնդման նպատակով։ Արաղչին խստորեն դատապարտել է Իսրայելի կողմից պաղեստինցիների շարունակական սպանությունները եւ Գազայում ու Արևմտյան ափին տեղահանումները։ Նա նաեւ դատապարտել է Իսրայելի հարձակումները Լիբանանի, Սիրիայի եւ Եմենի վրա։ Հանդիպման ընթացքում անդրադարձ է եղել նաեւ Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև ընթացող անուղղակի բանակցություններին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հույս ունի, որ Ուկրաինայի եւ Ռուսաստանի միջև բանակցությունները, որոնք նախատեսված է անցկացնել մայիսի 15-ին Ստամբուլում, հաջողություն կունենան։ Էրդողանը հիշեցրել է, որ մայիսի 11-ին իր ռուս գործընկեր Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ժամանակ մանրամասն քննարկել է Ուկրաինայի հարցի կարգավորման հեռանկարները։ Կառավարության նիստից հետո նա ընդգծել է, որ մայիսի 12-ին հեռախոսազրույց է ունեցել Վլադիմիր Զելենսկու հետ։ Մենք ասացինք, որ ուրախ կլինենք հյուրընկալել բանակցությունները եւ հույս դնել դրանց հաջողության վրա, շեշտել է Թուրքիայի առաջնորդը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հայտնել է, որ Ուկրաինայի համար կարևոր է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մասնակցի մայիսի 15-ին Թուրքիայում կայանալիք Ուկրաինա-Ռուսաստանի դաշնություն հանդիպմանը։ Ես հենց նոր լսեցի նախագահ Թրամփի հայտարարությունը։ Ես աջակցում եմ Թրամփին ամբողջական եւ անվերապահ հրադադարի գաղափարի հարցում, քանի որ դա հիմք կտա դիվանագիտության համար, եւ մենք դա ուզում ենք ու մենք պատրաստ ենք մեր կողմից լռություն ապահովել, ասել է Զելենսկին։ Պետության ղեկավարը հավելել է, որ պատրաստ է Թուրքիայում կայանալիք հանդիպմանը եւ հույս ունի, որ ռուսական կողմը չի խուսափի հանդիպումից։ Երկուշաբթի Թրամփը կարծիք է հայտնել, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև առաջիկա բանակցությունները կարող են արդյունավետ լինել եւ ասել, որ կարող է թռչել Ստամբուլ, եթե դա օգտակար լինի։ Ավելի ուշ լրատվականները հայտնեցին, որ Վլադիմիր Պուտինը Ստամբուլ չի մեկնի։ Ստամբուլում Ուկրաինայի հետ կայանալիք բանակցություններում ռուսական պատվիրակությունը կգլխավորի արտաքին գործերի նախարարը։ Պատվիրակության կազմում կլինի նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի արտաքին քաղաքականության գծով օգնական Յուրի Ուշակովը։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն բաց նամակով դիմել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին եւ փոխնախագահ Ջեյ Դի Վենսին, խնդրելով հստակություն մտցնել վրաց-ամերիկյան հարաբերություններում։ Մի քանի շաբաթ առաջ ձեզ ուղեցի նամակ վրաց-ամերիկյան հարաբերությունների վերաբերյալ, սակայն մինչև այժմ մեր նամակին եւ հրապարակային հայտարարություններին պատասխան չենք ստացել։ Ավելին, մինչև այս պահը պետական ամենաբարձր մակարդակով Վրաստանի եւ ԱՄՆ-ի իշխանությունների միջև որևէ շփում չի եղել, գրել է Իրակլի
Իրաքլի Կոբախիձեն։ Նա հավելել է, որ այս լռությունը զարմանք է առաջացնում ինչպես վրաց ժողովրդի, այնպես էլ Վրաստանի իշխանության համար։ Վրաստանի վարչապետը նաև անհասկանալի է անվանել ԱՄՆ նախկին վարչակազմի կողմից վրացի պաշտոնյաների նկատմամբ սահմանված պատժամիջոցները, ինչպես նաև օրեր առաջ ներկայացուցիչների պալատի կողմից ընդունված օրինագիծը, որը նախատեսում է պատժամիջոցներ եւ այցագրային սահմանափակումներ վրացի բարձրաստիճան պաշտոնյաների համար։ Նա հավելել է, որ Թբիլիսին պահպանում է լավատեսությունը եւ համբերությամբ սպասում այն պահին, որ պետք է հիմք դառնա վրաց-ամերիկյան հարաբերությունների վերագործարկման եւ երկու երկրների միջև ռազմավարական գործընկերության վերականգնման համար։ Թուրքիայի ազգային պաշտպանության նախարար Յաշար Գյուլերը ժամանել է Ադրբեջան։ Թուրք պաշտոնյային ընդունել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Ընդունելությանը մասնակցել է նաև Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը։ Այսօր Իլհամ Ալիևն ընդունել է նաև Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար Okay Մեմիշին։ Հանդիպմանն Ալիևը կարևորել է այն հանգամանքը, որ Okay Մեմիշը որպես ազգային անվտանգության խորհրդի գլխավոր քարտուղար առաջին այցը կատարել է Ադրբեջան։ Զրույցի ընթացքում կողմերը գոհունակություն են հայտնել Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև բոլոր ոլորտներում եղբայրական եւ դաշնակցային կապերի խորացման կապակցությամբ։ Երեխայի լավագույն շահից ելնելով կարող է որոշում կայացվել 7 տարին լրանալու դեպքում առաջին դասարան ընդունելության մասին։ Նախարարն է Facebook-ում գրել. Ժաննա Անդրեասյանը տեղեկացրել է, որ դպրոց ընդունելության գործընթացում հաշվի կառնվի երեխաների կրթության զարգացման առանձնահատուկ պայմանների կարիքը եւ դրանից կախված որոշ երեխաների մասով իրենց լավագույն շահից ելնելով կարող է որոշում կայացվել առաջին դասարան ընդունելության մասով 7 տարին լրանալու դեպքում։ Խնդրում եմ հետևեք համապատասխան կարգավորումների առաջարկին, որը տեղադրվի իդրավտ հարթակում, ներկայացնելով ձեր դիտարկումները, գրել է Ժաննա Անդրեասյանը։ Կիրակի ուժգին քամու հետևանքով պոկված թիթեղը հարվածել է հղի կնոջը, երեխան ծնվել է ճակատի շրջանում վնասվածքով, մանրամասներն Էրեբունի բուժկենտրոնի հրապարակած տեսանյութում։ Մայիսի 11-ին, երեկոյան 17:10 րոպեին Էրեբունի ծննդատուն է տեղափոխվել 23-ամյա 36 շաբաթական հղի, որովայնի թափանցող վնասվածք պատրվածքով, սուր ցավերով առնահոսությամբ։ Նախնական տեղեկություններով Կիրակի երեկոյան ուժգին քամու ժամանակ տանիքից պոկվել է թիթեղի մի կտոր եւ հարվածել այդ պահին բակում գտնվող հղի կնոջը, վնասելով որովայնը։ Հարազատները կնոջն անմիջապես ծննդատուն են տեղափոխել։ Հղիին հետազոտելուց հետո բժշկական կենտրոն մտնելուց ընդամենը 7 րոպե անց սկսվել է վիրահատությունը։ Կատարվել է կեսարյան հատում, վերականգնվել է պատրված արգանդը։ Ծնվել է 2450 գրամ քաշով, 48 սանտիմետր հասակով աղջիկ, ճակատի ձախ շրջանում 5 սանտիմետր երկարությամբ խորը վնասվածքով։ Վերքը կայելու նպատակով նորածինն անմիջապես տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Մոր եւ երեխայի վիճակը բժիշկները գնահատում են բավարար։ Մասնագետները համոզված են, որ կնոջ կյանքը փրկեց հղիությունը, դեռ չծնված երեխան։ Դեպքի մանրամասները շուտով։ Եվ եղանակ, տեղումները չեն դադարի, նաև վաղը հանրապետության ամբողջ տարածքում սպասվում է անձրև եւ ամպրոպ, օդի ջերմաստիճանը կիչնի եւս մի քանի նիշով։ Այսքանը դուք դիտում էիք Update լրատվականը, հաջողություն։